شون طلعتین در این حاغ گلوز بیم Հայաստանը կարող է ճանաչել Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը, բայց կարևոր է, որ դա առաջին նանի միջազգային հանրությունը։ Al Jazeera-ին տված հարցազրույցում հայտնել է վարչապետը ուշեշտել, Ադրբեջանի էթնիկ զտումների քաղաքականությունը հանգեցնում է անջատում հանուն քրկության տարբերակին։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է ադրբեջանական հանրությունը իրենց քարոշչությանը հավատալով սպասում է հաղթանակի, այդ լուրը նրանք չեն ստանալու, հասել է Հայաստանի վարչապետը։ Հայկական զինված ուժերը շարունակում են հերոսաբար դիմակայել վարսկանահաբեկիչներին և թուրք-ադրբեջանական ագրեսիային հակառակորդին էական վնաս պատճառելով։ Եվ այսպես վերջին տվյալով թշնամին ունի 6997 զոհ, կորցրել է 241 անօթաչու թռչող սարք, 16 ուղղաթիռ, 25 ինքնաթիռ, 669 միավոր զրահատեխնիկա, 6 տոս։ Հայկական ստորաբաժանումների կողմից վերջին օրերին գերեվարվել է 2 սիրիացի վարձկան։ Ահաբեկիչների առկայության այս անհերքելի ապացույցների մասին գրել է նաև վարչապետը։ Նշել, սա միջազգային հանցավոր ցանց է և սրա բացահայտումը չի կարող անհետևանք մնալ։ Գերեվարված վարձկանները Սիրիայից են։ Ահաբեկիչներից մեկը քնչական կոմիտեում քննվող գործով արդեն պատմել է, թե ինչպես է անարգել անցել Թուրքիայի սահմանը, որքան գումար են խոստացել իրեն ու չեն տվել։ Մենք գրեթե վստահ ենք, որ ահաբեկիչները մասնակցել են բախումներին, ընդգծել ենք, որ այդ քայլը ոչ մեկի օգտին չէ, հայտարել է Իրանի Իսլամական Հանրապետության արտգործնախարար Մոհամմադ Ջավադ Զարիֆը։ Ահաբեկիչների թեմային է անդրադարձել նաև Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը Սպուտնիկ Ինտերնեշնալին տված հարցազրույցում։ Այս օրերին նախագահ Ալիևը բազմաթիվ մոլորեցնող և հակասական հայտարություններ է արել, որոնք արժանի չեն մեկնաբանության։ Սա արտգործնախարար Մնացականյանի պատասխանն է հարցին, արդյոք Երևանը պատրաստ է Բաքվի հետ քննարկել Արցախից հայկական ուժերի դուրսբերման ժամանակացույցը, ինչպես ըստ Ալիևի ենթադրում էր Մոսկվայի բանակցության արդյունքը։ Արտաքին գերատեսչության ղեկավարը նորից է հիշեցնում. Հոկտեմբերի 10-ի հայտարությունից անդին, որը վերահաստատվել է նաև 17-ին և հոկտեմբերի 25-ին, որևէ այլ բան չի համաձայնեցվել։ Լրատվամիջոցները գրում են Թուրքիայի տարածքով սիրիացի վարձկանների նոր խումբ պետք է տեղափոխվի Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի։ Մնացականյանը վստահեցնում է, անկախ Թուրքիայի պնդումներից, վարձկան ահաբեկիչների ներգրավվածությունը արդեն ապացուցված է։ Դա հաստատված է նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների հետախուզության կողմից և հակամարտության գոտուց ստացվող տեղեկությամբ։ Թուրքիան այս հակամարտությունը համարում է հարևան տարածաշրջանում Հարավային Կովկասում իր ազդեցության տարածման ևս մեկ հնարավորություն, և այդ նպատակով հակամարտությունը օգտագործում է տարածաշրջանի ժողովուրդներին հսկայական տարապանքներ պատճառելու համար։ Այդ գործելաոճը պետք է հակադարձվի, ոչ թե խրախուսվի, ասել է Մնացականյանը։ Արցախցի ընտանիքների ընկացարանի տրամադրման գործընթացը համակարգում է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը։ Հայաստան ժամանողներին ուղղորդում են մեկ ժամանակավոր հասցեից։ Մեր հայրենակիցներին աշխատում են այստեղ շատ չսպասեցնել, պատշաճ դիմավորում են, մինչև տուն գտնեն։ Որպես զինվորի հայ, որպես ավցերի հայ, հաղթելու եմ, Ղարաբաղցին կողո հաստ մարդ է, եթե թե մարալ ուրեմն պահելու եմ, իր հողը, իր տունը, իր տեղը։ Ձեզ հետ խրամատում եմ ձեր սուրբ մայրերի փոխարեն, տղերք, ես ձեզ հետ խրամատում եմ ձեր սուրբ մայրերի փոխարեն,
չունեցող անունս Արցախ է ուր չվախեցող Ամեն օր արևով արթնանում եմ, գիշերը դառնում եմ մորոշ։ Քո ցավը չմահդ տանում եմ, որ կյանքդ ապրես իմ զինվոր։ Ամեն թշնամի չէ, որ մարդ չէ, Բայց մերը մերեր չեն բերել Դժողքն է ծնել վայրահաչը Իսկ մենք տապանից ենք սերել Աշխարհն Արցախ է արյան անձրևում Անունս Արցախ է ես չեմ Oh!